Արմավիրից եմ, 12 տարի, արդեն 13 տարի Արմավիրում եմ եւ կերակրում եմ փողոցի սոված շներին, որոնք փողոցում են, իմ տանս դիմացը կիսակառույց տուն է, այդտեղ են, որոնց վերցրել եմ իմ տանն են, որոնք հիմա նորից այդ կիսակառույց տանն են։ Ամեն օր պարտադիր քարով, փեդերով սատկացնում են կենդանիներին, ամեն օր տեղի է ունենում փողոցում կռիվներ։ Շները հաչում են, շները վարակ են, շները կեղտ են, նույնն էլ ինձ են ասում, դա բավական 12 տարի շարունակ կրկնվեց։ Անցյալ տարի, դե էլ չեմ ասում ինչեր են անում, որ կենդանիներին լցնում են առվի մեջ, ջուրը կապում են վրան, քարը դնում են բերանը, սատկացնում են, որը քարով, որը փեդով, որը սպանդ ա տեղի ունենում, Հայաստանում սպանդ ա տեղի ունենում կենդանիների։ Դե ես էլ հիմա սիրում եմ, պահում եմ, մեկը ուրիշ կենդանի ա պահում, մենք էլ շներին ենք պահում։ Չարաբաստիկ օրը շան ձագը առավոտյան դուրս եմ գալիս կերակրելու, դաշտի մեջը սատկած շուն կա, թույնած։ Զանգ եմ տալիս սովորաբար 102, գալիս է Արմավիրի ոստիկանությունը եւ այդտեղ արձանագրում են, որ շունը դաշտի մեջ ընկած է, հետո պետք է հետաքննություն լինի, հետո դաշտի մեջից իրանք շանը տարան, հետո ամբողջ հարևանները 6-ը փողոց, ես այդտեղ ունեի տնակի նման դոմիկ, որը կոտրեցին։ Հաղորդագրություն եմ ներկայացնում, որ շունը, շանը սպանել են, թույնել են, իրանք եկել են, իրանք տարել են, շունը չկա, դաշտի մեջ չի, ես աշխատանքից գալիս եմ տուն, շունը դաշտի մեջ չի։ Անցնում է դրանից 2 օր հետո, ինձ կանչում են ոստիկանություն, բա եկեք, ձեր գործերը գնում է դատարան, որ մենք տեսել ենք, շանը թույնած է, եւ ձեր դոմիկը կոտրած է։ Ես էլ աշխատանքից հետո պայմանավորվում եմ, որ ես ժամը 3-ից հետո կարող եմ մոտենալ, որովհետեւ հիմա ես աշխատում եմ։ Ժամը 3-ին մոտենում եմ Արմավիրի ոստիկանություն, ինձ խաբեությամբ 10 հատ ոստիկաններով արդեն պլանավորված կանչում են շտապ օգնության մեքենան, ինձ նստացնում են, բա ձեր հոգեկանը խանգարված է, ձեզ տանում ենք Նուբարաշենի գժանոց։ Ես ծափահարում եմ, ողջունում եմ, ծիծաղում եմ, թե դա իմ հետ է կապված, որտեւ 90 թվականներին ես աշխատել եմ մի բնագավառում, ծառայել եմ մի բնագավառ, 10 տարի ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զինվորական եմ եղել եւ ինձ խաբեությամբ բերում են ոստիկանություն, այնտեղից ուղարկում են գժանոց։ Դե իհարկե գիժ չեմ, այնտեղից մի 5 ժամ հետո դուրս եմ գալիս, նամակներ եմ հղում եւ գլխավոր դատախազին, եւ ԱԱԾ-ի պետին, եւ պարոն վարչապետին, եւ պարոն վարչապետի տիկնոջը, եւ մարդու իրավունքների պաշտպանին, եւ 9-րդ ամիսն է ոչ մի պատասխան։ Բայց նորից սպանդը շարունակվում է, նորից լկտի խոսքերը իմ անձին ես ամեն օր լսում եմ, իմ մեղքս որն է, որ 12 տարի իմ գրպանից կերակրել եմ փողոցի անպաշտպան սոված կենդանիներին, հիմա էլ վարկերի տակ ճռալով նորից կերակրում եմ։ Եվ իմ մեղքս կայանում է դրանում, որ ինձ գժի տեղ են դնում։ Սա ես ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի քաղաքացի եմ եւ մինչեւ առ այսօր դեպքը տեղի է ունեցել անցյալ տարի հոկտեմբեր ամսին։ Հենց կակրաս այս օրը արդեն տարին լրացել է եւ ոչ մեկը պատասխանատվության չենթարկվեցին։ Իսկ իմ այնտեղ գտնվելու համար ով պետքա պատասխան տա։ Ինչի համար սկոռին եկավ, ինչի համար ինձ խաբեությամբ 10 ոստիկաններով ուղարկեցին այնտեղ։ Այնտեղից ես դուրս եմ գալիս։ Իսկ ինչի իմ դուրս եմ գալիս, որովհետև այնտեղ տեսնում են ես ոչ մի գժի տեսք չունեմ, ոչ մի որոշել ձեզ տեղափոխեն հոգեբուժարան։ Որ կացարան եմ պահանջել, քաղաքապետից կացարան եմ պահանջել, կացարան կենդանիների համար, առնվազն կենդանիների համար։ Ո՞վ էր քաղաքապետը։ Արմավիրի քաղաքապետից կացարան եմ պահանջել։ 6-ը փողոց, որ շներին կերակրում եմ, 6-ը փողոց դուրս էին եկել իմ դիմաց։ Հետո ասեցին ստորագրության համար ոնց կարելի է այդ շներին կերակրելու համար ստորագրություն վերցնեն, տանեն գժանոց։ Ինչ է նշանակում։ Կարող է այնտեղ ասում էին ճնշումը տենք չափում, ինձ այնտեղ մի հատ սրսկեին, գցեին, գժվացնեին։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ով է դրա պատասխանը տալու։ Ով։ Հունանյան Նարինե Հակոբի, 1971 թիվ, 55 տարեկան եմ արդեն։ Հիմա նորից շարունակում եք կերակրել շներ։ Հիմա այո, շարունակում եմ, իմ դրա վախենում, որ նորից։ Չէ, ինչի եմ վախենում, գողություն չեմ անում, խուժանություն չեմ անում, թմրավաճառ չեմ, ոչինչ չեմ։ Ես հասարակ մարդ եմ, որը կերակրում եմ շներին։ Ինչի հիմքի վրա, ինչի համար։ Ես դա եմ ուզում հասկանամ։ Ինչի համար։ Ինձ նույն հաջողությամբ դուր չի գալի թմրամոլը, բայց ես իրավունք չունեմ նայել է Հայաստանի քաղաքացի։ Նրան նկատողություն անեմ կամ տանեմ գժանոց։ Ես այդ իրավունքները չունեմ։ Ես ապրում եմ մի երկրում, որը ազատություն է տենչում, բայց սա ազատություն չի։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։